Բայց ես Արա Մինասյանն եմ։ Այսօր ես կպատմեմ թուրք եծակի և քուրքի ջալարիի մասին։ Թուրք եծակին Սասնա Ծռեր հայ ժողովրդական վեպի գլխավոր հերոսների զենքը։ Նրանով Սասունցի Դավիթը կտրում է 40 գոմեշի կաշին, նույնքան ջրաղաց քարը, երկու կեսանում Սրա Մելիքին։ Ժողովուրդը թուրք եծակին պատկերացնում են պատկերացրել է իբրև իսկական կայծակ, որից գրակ է թափվում ու վառում մարդկանց։ Կրապաշ թագավորի հետապնդումներից ազատվելու համար սանասար նետվում է ծովը։ Նետվելով ծովի, սանասարը իրեն զգում է իր իսկական տարերքում, ազատ ջրում շրջում է ծովի հատակը, այնտեղից ձեռք է բերում քուրքի ջալալին ու թուրք եծակին, խմում ծովի հատակից բխող աղբյուրի ջուրը, հավանաբար այն ջուրը, որից խմել էր ծովի նարը, և ավելի մեծացած ու հզորացած դուրս գալիս երկրի վրա։ Սանասարի և Բաղդասարի ծնվելուց անմիջապես հետո նրանց կնքում են թոնրի կրակի վրա, կրակի ու նրանց էության նույնությամբ է բացատրվում հրեղեն ծովից համված թուրք եծակին գործածելու կարողությունը և այն սերտ կապը, որ գոյություն ունի ինչպես սանասարի, այնպես էլ Սասնա մյուս գլխավոր հերոսների և կրակ ու կայծակ իր մեջ մարմնավոր է, որող հրեղեն քուրքի ջալալիի միջև։ Շնորհակալություն։